Նիկոլ, էս ինչքան քեզ պապաներ են պետք, այ մարդ, որ գան քո քարոզարշավը փրկեն։ Սկզբում Վենսն էր, հետո Մակրոնը, հիմա էլ Ամերիկայի պետքարտուղար Ռուբիոն, դու աշկիս նենց ես արել, վերջում են քո իսկական պապան Ալիևն էլ ա գալու քո համար քարոզարշավ անի, հա, այ շատ ժուկը։ Իզուր չէ էլի մարդիկ քեզ ասում են տասովշիկ, այ նրա համար, որ չես կարողանում, տղամարդկություն չունես, ինքնուրույն քո քարոզարշավը առաջ տանել։ Իսկ հիմա ես դիմում եմ մեր ընտրողներին, մեր քաղաքացիներին։ Սիրելի ժողովուրդ, մենք պետք է որոշենք մեր երկրի ճակատագիրը։ Ոչ ոք չի կարող մեր փոխարեն որոշում կայացնել։ Ոչ Մակրոնը, ոչ Վենսը, ոչ Ռուբիոն իրավունք չունեն որոշել մեր երկրի ճակատագիրը։ Խնդրում եմ, գնացեք ընտրության։ Շատ, շատով, շատ գնացեք ընտրության։ Քվեարկեք մեզ համար։ Ես ձեր թեկնածուն եմ։ Իսկական, հայկականը։ Քվեարկեք քվեաթերթիկ 6-ի օգտին, հանուն մեր պետականության ու Հայաստանի շահերի։